Երբ խոսքը գնում է պրեմիում սեդանների մասին, հիմնականում դուրս են թռնում ճապոնական, կորեական, ամերիկյան, նույնիսկ որոշ եվրոպական բրենդերը։ Ու քննարկվում են հիմնականում երկու բրենդի մեքենաներ՝ հայերի սիրած BMW եւ Mercedes-ը։ Կլինի դա գովազդ, որտեղ կնշեն ամենալավ պրեմիում մեքենաները, կլինի դա կարծիք, թե որն է լավը։ Ու միշտ հնչում է BMW, Mercedes, BMW, Mercedes։ Ու դա մի տեսակ կարծրատիպ է դարել եւ նույնիսկ սահմանափակում։ Ու երբ հիշացնում ես, որ այնտեղ Audi էլ կա, կրկին անհասկանալի է դառնում, թե դա ինչ է։ Օրինակ, եթե սպորտ ես ուզում, ուրեմն BMW, կամ եթե կոմֆորտ ես ուզում, ուրեմն Mercedes։ Բա էլ Audi-ն ում է պետք։ Ոչ այնա, ոչ էլ են, ոչ մի բան է։ Ու տենց էլի սկսում են քննարկել BMW թե Mercedes, BMW թե Mercedes։ Ու այդ Mercedes-ը BMW-ը խառը տուրու դմփոցի մեջ, Audi-ն չի խառնվում։ Ինչու։ Այդքան չկա, թե հակառակը։ Այնքան կա, որ ապացուցելու բան չունի։ Եվ եկեք պարզենք, թե ի վերջո ինչը Audi-ն իրանից ներկայացնում։ Բռնենք ձի Audi, հա, չաշխատող բան, գտանք, նույնիսկ կարակ ես միլար ես մի ականջը մցնեք, ես մեկը մյուս ականջը ու սենց, ու չգիտեմ ինչ անեք, հոս փագում ենք, որ սենց սպիտակ ելնի, այ սենց, օպ, 5-1, կուլտուրիստ պետք է լինեք, որ կարանակ այս ամեն ինչը անեք, հեծանևի պեդալները, յուղ, տեղում ես, ճոնք։ Բարև բոլորին, այսօր ինձ մոտ է 2018 թվականի Audi A6 Quattro 3 լիտր կոմպրեսոր շարժիչով։ Այն ունի 340 ձիաուժ, որը պայմանավորված է 8 աստիճան դասական ZF փոխանցման տուփով, այն 0-ից 100 կմ/ժ անցնում է 5.2 վայրկյանում։ Այս նույն շարժիչով լինում է նաև 7 աստիճան ռոբոտ փոխանցման տուփով, որի ձիաուժերը 333-ն են, եւ այն 0-ից 100 կմ/ժ արագությանը հասնում է 5.1 վայրկյանում։ Այս մեքենայի անմիջական մրցակիցներն են BMW 530i F10-ը, 3 լիտր turbo N55 B30 շարժիչով, որ ունի 306 ձիաուժ, եւ Mercedes E400-ը W212, որը կրկին ունի 3 լիտր turbo շարժիչ, որի ձիաուժերն են 333-ը, եւ տեխնիկական տվյալներով Audi-ն իրանցից ամենաարագն է։ Audi անվահեծերն են 20 դյույմ, երկարությունը 4 մետր 93 սանտիմետր, մեքենայի կախոցները S-line է եւ այն ունի սպորտ ընթացքային մաս, ինչի հաշվին իր գետնից բարձրությունը կազմում է 14 սանտիմետր։ Բենզինի ռեալ ծախսը մայրուղում 8-ից 8.5 լիտր է 100 կիլոմետրին, իսկ քաղաքային պայմաններում 13-ից 16 լիտր։ Մեքենայի քաշը 1 տոննա 940 կիլոգրամ է։ Իր կոմպլեկտացիան ամենահագեցածն է, չունի միայն նստատեղերի հովացում։ Audi-ն լինում է նաև 2 լիտր turbo շարժիչով, որ ունի 249 ձիաուժ, ունի նաև 3 լիտրանոց turbo դիզելային ամենալավ շարժիչով տարբերակը, որից մենք հայերս բան չենք հասկանում։ Այն ունի 326 ձիաուժ եւ 0-ից 100 կմ/ժ արագությանը հասնում է 4.9 վայրկյանում։ Կան նաև անհետաքրքիր շարժիչով տարբերակներ 2 լիտր դիզել եւ 1.8 լիտր բենզինային։ Ով է դες էքստրիմ ուզում, նա էքստրիմը որն է, ասֆալտ է էսի։ Սնոուբորդել կարամ քշեմ ստե։ Բայց այս եղանակին պետք է Audi-ները նկարել։ Ընդամենը մի մեքենայի բրենդ կա, որ ինձ կարա ստիպի այս ձմռան ցրտին ես տեստ դրայվ անեմ, այդ Audi-ն է։ Մեզ մոտ դե տեսնում ենք սենց մեծ 20 դյույմ անվահեծեր են, էսի իհարկե կատաստրոֆա է, բայց ասեմ ձեզ, որ մեքենան շատ փափուկ է գնում, այս ակեր, փափուկ ոչ թե տենց լխկրտան, այլ ձիգ ու կոմֆորտ 255-20 Ну, ես ելնեի հաստատ 19 կդնեստի, ուստե պրաստավկեկ հա դրած, մի քիչ ակը դուս հա թրած, ես սենց բաներ չեմ սիրում ճիշտն ասած, բան չունեմ ասելու, ագրեսիվ կատաղած տեսք հա տալիս մեքենային, սենց գազանին ման ուզում հարցակվի սաղի վրա, բայց եսի անձրևի ցեխին մի հատ քշում եք, ես ինչ կա չկա, սենց վեկալում շփում մեքենայի վրա, գույնը շատ հետաքրքիր սենց մուկ կապույտա մոխրագույն ինչ-որ բաներով, չգիտեմ, ինձ թվում է տեսանյութի մեջ այս մեքենան լրիվ սև է նայվելու, բայց սև չի։
Ու քանի որ այսօր ես սաղ մոռացել եմ իմ շշեր բանկա բուտուլկեքը, այսրանով կչափեմ իր բարձրությունը ու ասեմ ձեզ թե բարձրություն առանձնապես չկա, այսինքն ստեղ 15 սանտիմետր է, ինչը նշանակում է, այսի off-road, նույնիսկ շատ բարձր են թմբերի վրա որ գնաք, հնարավոր է ձեր շատ սիրուն S-line-ի բամպերը քերեք ու այսի այնա ինչի համար ես սեդան չեմ գնի երբեք, որտեվ այս իմ համար խնդիր է։ Բայց եթե սեդան վերցնեի, հաստատ ավեց կվերցնեի, բայց այս մեքենայի վրա մի հատ բան կա, որ իմ ներվերին կատաստրոֆիկ ազդում է, բայց ես այդ հարցը կլուծեմ։ Էդի այս դեղին հատվածն է, ու էսի բնորոշ է ամերիկյան շուկայից եկած մեքենաներին։ Ահա որ տգեղ զզվելի է սա, ու սա ես հիմա սենց պրոստ այս հարցը կլուծեմ։ Հեսա տյունինգ ենք անում, տյունինգ, այս սենց փագում ենք, որ սենց սպիտակ կլինի։ Այսենց, օպա, ցանկացած հարց լուծել լինում է։ Այսենց, վերջ, գեղեցկություն, այսի ուրիշ բան, մուկ շականակագույն սևի հետ, սև տանիքով, ասենց լրիվ սև, ստեղ դինամիկները մեր մոտ բոուսա, ես ճիշտ ասած փայտեր առանձնապես չեմ սիրում, բայց որ սենց մուկ է լինում կամ սենց մոխրագույն դուրս շատ է գալիս, ձեռնոցներս կարամ հանեմ, էլ չեմ սառում։ Այս պատլակոտնիկի թեքությունը լինում է սենց բարձրացնել, որ սենց նստեք ու սենց վայելեք այս ամեն ինչը, նյութերի հետ կապված ստեղ տենց լղլղկացող, ճռճռացող բաներ չկան, ի տարբերություն E-Class Mercedes-ին, որ միտուփ չիպսերի նման սաղ ճռճռում էր, ստեղ սենց պիտի տանջվեք, արդեն սենց շատ քաշ քշեք, որ ինչ-որ ձեն գտնեք ստեղ, ու հա, այսի շարժվողա պարզա ձեն կգա, բայց ստեղ Էս էլ չի լղլղկում, չի ճռճռում, չէ, շատ որակով է, Audi-ների սրահները միշտ որակով է եղել, ու չասեմ, թե ինչքան սիրուն ու դետալներով է մշակած այս ցիֆրպլատան, ու տեսեք այս ամեն ինչը ստեղ ոնց է ռեալիզացրած, հենց միացնում եք, տեսնում եք այն կարմիր գծերը, որ սենց եկավ, եթե մեքենան սառն է լինում ու խոդ եք տալիս, ինքը ստեղ ցույց է տալի, թե միջև ինչքանն է թույլատրելի քշել, հա, միջև 3-4 հազար, այս հենց սաղ կարմիր է լինում, հետո ինչքան տաքանում է, այդ կարմիրները քչանում են, հասնում է 6.5 հազարին, ինչը նշանակում է արդեն տաքացել է ու կարաք հանգիստ քշեք։ Ու ստեղ ջրի տաքանալու ինդիկատորներն էլ այսենց գծիկներով, լույսերով արած, բենզինն էլ հեսա ստեղ էլ էլի տենց լրիվ ցույց է տալիս ու ինքը սենց մի տեսակ կասկադի նման է այս ամեն ինչը, այսինքն սենց բարձր ցածր է ու մեջտեղը սենց էկրանն է, դե CarPlay, Android Auto սաղ կպնում է դրանք հեչ, ինչ օպցիա ձեզ պետք է ստե սաղ կա, շատ հարմար է արած տեղից, որ դուք գնում եք, ասենք, իր մենյուները, ընտրում եք ինչ եք ուզում, հեռախոս, նավիգացիա եւ այլն, ստեղ back, մեկ, ինչ որ սենց մանր-մուներ բաներ, մուլտիմեդիան լավ արագ շուստրի աշխատում է։ Էս էլ իսկական փեդ է, որտեղ ստե տեղ-տեղ ծլեպ է տված, ու ես տեսնում եմ, որ էսի փեդ է, չաշխատող բան, կթանք, էս սենց պետքա սենց սխմեք ինքը գա, բայց չի գալի, պետք է ասես ձեռով մանեք, ինչև է, ստե սենց մի հատ տեղ ունեք, ստեղ մեծ հեռախոս կմտնի, մեծ հեռախոս մտնում է, լավ էլ, եկա տեղա, բայց չի փակվի, ուղղակի տեղն է լավ։ Ես կարաք սենց հանեք, մաքրեք, դնեք տեղը, նրա համար արած, որ չխշխշա, ինչև է, էսի չի աշխատում, ստեղ էլ ոնց որ թե, չաշխատող բան, հելը, Ես ոնց է բացվում, սո, պագեցինք, էդ չի բացվում, ճարտեցինք, պշրեցինք, նորը պչացրեցինք։ Հազիվ, ես էլ չեմ պագի, միջև բացեցի հոգիս գնաց։ Ստեղ ինչ ունենք, ստեղ ունենք երկու հատ USB տեղ, AUX, տեսեք, ու սենց լիքը լարեր կա, սենց նույնիսկ կարակ ես մի լարը, ես մի ականջը մցնեք, ես մեկը մյուս ականջը ու սենց, չգիտեմ ինչ անեք։ Մի հատ ստեղ առանձին 12 վոլտի տեղ կա, հիանալի։ Ստեղ ունենք բարդաչոկ, էլի սենց փափույ, ստե ինչ է, ստեղ A4-ներ տեղ անում է, չէ, հա, ստեղ նա լիքը A4-ներ կա, ես ինչը անձեռոցիկ,
Ինչ որ sense դարակներ կա, հա, դե տեսեք նույնիսկ բան կա, կարակ որպես սառնարան էլ էսի աշխատացնեք, հա, այնտեղ միացնում եք ու սկսում ա այդտեղ սառել։ Չգիտեմ, ինչ որ sense հավի միս բան, խոզի բուդ ուզենակ սառը պայ կարակ այդտեղ դնեք, բայց մի քիչ sense նեղ է այս տարածքը, հա, որտեվ այդտեղ վերև առանձին դարակներ կա, տեսեք, մի հատ ստե դարակ կա, մի հատ ստե դարակ կա։ Էս ինչ հա։ Այստեղ իմ ուղեղը չի հերիքում, որ հասկանամ էս ինչ հա։ Ադե չեմ սիրում ես դվուղ զոնի կլիմատ կոնտրոլներ են, որ sense ինչ որ sense անընդհատ չգիտեմ ոնց է ստացվում, մեկը մյուսից սկսում է առանձին աշխատել, ու որ չեն ուզում մարդիկ ինձ համոզեն, որ ես ինչ որ նենց թույն բան է, էշ բան, անընդհատ պետք է սխմես սինկ, որ sense նորմալ սա հավասար քո ուզած ջերմաստիճանը դնես։ Ով չի նկատել, ասեմ ձեզ, աչու ձախի մեջ ստե պատ չկա, տեսեք բաց է, այն օդը, որ ստեից փչում է, խառնվում է այս ամեն ինչի հետ, ու ընդհանուր մի հատ ջերմություն է լինում, ինչների տա պետք դվուղ զոնի կլիմատ կոնտրոլ։ Բացի ներվայնացնելուց ուրիշ բանի համար էսի պետք չի։ Ստեղ լուկ ունենք, ստեղ սաղ սպիտակ լեդա դրած ու կարևորը սենսոր չի, բարի գիշեր։ Ինձ թվում է սրահի միակ խնդիրը նա, որ այս կաշիները ծակ-ծակ չեն ու չկա հովացում, որովհետև ամառները ժարիտ է էսի անելու, բայց որակը իսկական կաշի է։ Նույնիսկ եթե նայենք ոնց է պահպանվել շոֆերի նստատեղը, նայեք, իդեալական վիճակում է, ոչ մի քերած, մաշած տեղեր չկա։ Այստեղ էլ նայեք ամբողջությամբ սաղ կաշի է։ Ղեկը մեզ մոտ էլեկտրական կարգավորվող է, հետ առաջ ներքև վերև սաղ սենց ջոյստիկով արվում։ Որպեսզի հասկանաք, թե ինչքան մեծ է Audi բագաժնիկը, ստե պետքա մի հատ սենց օրինակ այսպես ձի բռնենք, ձի Audi, հա? Լավ էլ ձի արի ստե, արի, ստեղ օրինակ տեղ կանի մի հատ ձի, հա, այսպես դաշտից բռնած ձի, այսպես լավ կարանք բրթենք, ուստե սենց մի հատ էլ կարանք սենց ճամպրուկ տեղ անենք, այսպես, մի հատ ձիա տեղանում, տեսեք, մի հատ էլ մեծ ճամփորդական ճամպրուկ, լավ մնա ձի ջան, էսի Audi-ա տենց իրար հետ ձիձի անելով կեթակ։ Դենակ ինչ մեծ է, հələ ստե կարակ էլի սենց ես ձիու գլխին լի, կարակ ես ձիու գլխին լի բաներ դնենք, սենց ինչ-որ ներկու բանեզը հետևը դնենք ես բանը կճղակների տակ, սմբակների տակ, մի հատ ընդե կարակ դնենք, դե նույնիսկ եթե շատ ուզեք կարակ երկրորդ ձիուն դնենք, կամ ասենք մի հատ ձի երկու հատ էշ։ Մեկ էլ հիշացնեմ, որ բաժանորդագրվեք իմ ալիքին, որովհետև ալիքի դիտումները անցել են 9 միլիոնը, իսկ բաժանորդները քիչ են։ Բաժանորդագրվեք, որպեսզի արագ զարգանա իմ ալիքը, եւ ես հեշտ գտնեմ test drive-ի մեքենաներ։ Նստում եմ, այսքան տարածություն կա, հա, էսի մի 15-16 սանտիմետր, ստեղ նույնպես շատ սիրուն ես դռները ամբողջությամբ սենց կաշի է ես մասերը, շատ սիրուն սարքած, ստեղ մեզ մոտ մոխրամանները, մի հատ միջին չափի շիշ տեղ կանի, ավել բան տեղ չի անի, ստեղ էլ էլի գրած է Bose, ստեղ օդի դեֆլեկտորներ կա, տեսեք, նույնիսկ սենց կարակ փագեք, բացեք աջ ձախ, ես շատ հարմար է, ստեղ այլի սոխ տանելու ես բաներն է, կլիմատ կոնտրոլ 2 զոննայի համար, աչը ձախը լրիվ տարբեր առանձին իրանց ջերմաստիճանը կարան դնեն, նստատեղերի տաքացումը էլի լրիվ ինդիվիդուալ առանձին, ստեղ ուժը կարան դնեն, փչեն, վերև, ներքև, ոյ, ինչքան նաստրոյկա կա ստեղ, լրիվ լյուքս է, տակը ստեղ մեզ մոտ ինչա, վաու, 2 հատ կրակ վառիչի տեղ, ստեղ կարակ պերեխադնիկներով միացնեք, հա, հեռախոս, սմարթֆոն, ինչ ունեք, չունեք, դնեք զարյատկի, բայց այս մասը շատ բարձր է, ինձ թվում է երրորդ հոգուն ստեղ մի քիչ, նու, սենց ոտերը սենց պետքա դնի, ստեղ տարածություն կա, 1000-ից մի մեքենա է, որ այս երրորդ նստատեղը լինում է հարմար, այս մեջտեղը, ոյ, սենց ձիք, հլը մի ռոպե, ոյ, հայլ իսկական ձեզ կուլտուրիստ պետքա լինեք, որ կարանակ այս ամեն ինչը անեք։ Տեղ երևի բաժակների տեղն է, սենց քանի որ ես շշեր չեմ բերել, սենց կրաբիկի նման սենց բաներ կարանք անենք մի քիչ խաղանք փչացնենք, չէ, էսի շատ նորմալ աշխատում է, չի փչանա, ու ոստեղ ռեզին արածա, սենց տոտիկ, հեծանևի պեդալներ է։ Ինչ ստե սենց մի հատ առանձին օյ, շիշ փափուկ է։ Վաու, փափույա։ Տենց որ բաներ որ դնեք, տենց չտնգրտա, ձեն չհանի նյարդերի վրա չազդի վարորդի, ստեղ էլ կարակ սենց բացեք, ունդե են ձեր պահած ձիուն սենց խոտ տակ ուտի կամ ինչ որ ջուր տակ խմի։
Ինչև է էսի դահուկներ ու սնոուբորդ դնելու համար, որ չիչացնեք նստատեղերը։ Էսի շատ հարմար բան է, բայց էսի որ սենց շատ ձիգա հետաքրքիր է։ Այստեղ կարելի է բան անել, բիցեպս անել, սենց գալ նստել, սենց բացել, փագել ու սենց տրիցեպս, բիցեպս, լավ սենց կարակ ուժեղացնեք։ Քարսիթի համար նախատեսված տեղեր, ստեղ տարածքը լենուբոլը հանգիստ այդ ամեն ինչը կարակ դնեք, լույսեր, այս պատգալովնիկները սեն շարժվում է հետ առաջ, էսի շատ հարմար է, վերև ներքև էլ է շարժվում։ Ստեղ հատակը լավ ուղիղ է, այս բրդենք, տնանք ինչքան տարածություն կա, տեսեք, ստեղ մի 15 սանտիմետր, 10-15 սանտիմետր տեղ բնած, այսինքն բավականին երկար է, ստեղ ոչ թե ձի, այլ կարա ընձուղտ պարկի քնի։ Բայց քանի որ մենք ընձուղտ չունենք, որտեղ մենակ ձի է, մենք չենք կարա այդ ամեն ինչը չափենք։ Նոնի։ Գնաց դուս ձի։ Ձի ենք բրնել, վայրի ձի է։ Արի ձի, ընդե մի հատ էլ աղուտ ձի կա, անի նստի գնա, հաջող, ամենակարևորը իրա շարժիչը, հենց այս շարժիչն է, այս սուպեր չարջետ գրածը, մեքենայի խարիզման սարքում 1000 շեդևր ու ասեմ ինչու, որովհետև ստեղ նախ 3 լիտր այդի արդեն լավա ծավալը մեծ է, վեաձև կառուցվածք ունի ու ամենակարևորը ունի տակը սուպեր չարջեր, այսինքն սա կամպրեսոր է, կամպրեսոր ոչ թե տուրբո, տուրբոները ես չեմ սիրում, իրանք շուտ են յուղը կեղտոտում, ընդեղ կա տուրբո լակ, մի քիչ ինչ որ կապրիզնի բաներ կան, դե ինտերքուլեր բան, ինչ որ յուղա լցվում դրպր, բայց սուպեր չարջերը ինքը ավելի հուսալի, ավելի երկար է աշխատում ու ամենակարևորը ձեզ պետք չի սենց երկար բրթեք այդ գազի ոտնակը ու սպասեք միջև պտույտները հելնի հասնի եսին որդ է նոր այդ ձեր այդ մաքսիմալ այդ պտտող պահը, ոչ եմ կրուճաշի մոմենտը տա ու մեքենան սկսի պորթելով գնալ, չէ, ստեղ հենց են ամենա ներքևն է, հենց կպնում եք գազի պեդալից, ես մի թեթև սխմում եք, միանգամից այս կամպրեսորը աշխատում է, այս ամենավերջի սերնդի 3 TFSI շարժիչն է, սերունդը տարբերելու իհարկե ամենամեծ բանը էդի հենց էսա, որ եթե դուք բացում եք, տեսնում եք, այս տեսքը ունի, իմացեք ամենավերջի generation-ն է, բացի այդ այս սերնդի շարժիչը ինքը ունի չուգունից գիլզաներ, ինչ ավելի հուսալի է ու երկար է մեքենան աշխատում առանց զադիրների, բացի դրանից նաև ստեղ կա երկրորդ շարքը ֆարսուն կեքի, այսինքն էսի FSI-ը տենում եք էս FSI-ն ու էս տն տիպը տուրբո, բայց ստեղ սուպերչարջերի մասին է, բայց ստեղ ֆայմել են մի հատ էլ ֆարսուն կեքի շարք ավելացրել են կլապանների հետևը, որպեսզի կլապանները չնագարակալեն վատ յուղից ու բենզինից։ Մի խոսքով էս ամենալավ շարժիչն է, ճոնք։ Այս ձեր պազիկների ջուրը ստեից կարակ լսնեք ու պզստեք պատուհաններին անցիֆրիզ, հիդրավլիկ ղեկի հեղուկ չունեք, որովհետև իր ղեկը էլեկտրական է, ինչը գերազանց է։ Շուպ, այս ինչ է, այս պրոբկա է, ինչ է, այս ոնց են հանում։ Առակ ես շուպ, չկա շուպ, ստե կարած ձենտաց տնաս մեջը, ու մարդ կա, թե չէ, յուղ, տեղում ես, ձեն չան, երևի քնել պիպիչ, դնենք տեղ ես պիպիչը, այս ինչ հաճելի է քշել ես մեքենան, ինքը ձիգ է, բայց այդ ձգության հետ հանդերձ ինքը սենց ինչ-որ փափկություն ունի, ստաբիլություն ունի, որը սենց պետքա քշեք, որ զգաք, էլի։ Ու իմ համար այս մեքենայի մեջ ամենահրաշալի բաներից մեկն է, որ այս մանիտորը, որը ես չեմ սիրում, ես այս սենց քառակուսի էկրաններ չեմ սիրում։ Ես սիրում եմ, որ այս էկրանը ինտեգրված է լինում շիթոկ պրիբորի մեջ, բայց ստեղ էսի լինում է սենց մի մատով սխմել ու ինքը սենց կասի ստեսություն, ու առանց այդ պլանշետի սալոնը ավելի էսթետիկ է նայվում։ Ու տեսեք, նենցա թարթում ես հայլիների նախազգուշացնող դեղին լույսը, որ անհնար է իրան չտենալ։ Օրինակ կան չէ մեքենաներ, որտեղ սենց հայլու վրա ինչ-որ պուճուրիկ եռանք ունի նշանա, ինչ պուճուրիկ եռանք ունի, ստեղը նենց ասենց թարթում, հլը նայեք,
Անանար է իրան չտենակ։ Ճիշտ է, ես նախընտրում եմ չերևացող գոտիները տեսնել հայլու կորության միջոցով, բայց քանի որ էսի ամերիկյան շուկայից է բերված Հայաստան, ստեղ խելի ինչպես միշտ իմ չսիրած ուղիղ հայլիների ձևն է։ Բայց ընդհանուր մեքենայի տեսանելիությունը ընտիր է, սենց լրիվ տեսանելի, հասկանալի, հետևի հայլին նորմալ ցույց է տալիս, նենց սահուն է մեքենան գնում, նենց սահուն է գնում էս անհարթությունների վրա։ Վթարային ազդանշանը ստե ձեռի տակ, տաքություն բարձրացնել, իջացնել, ստեղ շատ հարմար ու էս տակտիլն էս կտկտոցն է։ Կտ ոնց որ սենց ինչ որ թանկարժեք զարդ լինի, իրան էս կպնել ես, իր էս ալյումինի էս կորպուսը, հա, էս վրան սենց փուշիկները ու բացի այդ կպնելուց իրա ձենը ու այդ կտոցները ոնց է գալիս ու նենց ափսոս է, որ էս ամեն ինչը կորում է արդեն, որտեվ հիմա սաղ թաչ է։ Փոս կարանգան car Իմ ավտոյի վրա է դրած, կոմֆորտը մեզ մեքենան սարքում է Mercedes, այսինքն գազի ոտնակը դառնում է սենց փափուկ, անիմաստ, լոքշ, հա, սենց որ հանգարց չգիտեմ, ով ճնշման հետ խնդիր ունի, ասենք նենց չլինի, որ սենց մի անգամից վատանակ բան, այս լրիվ սենց այս կոմֆորտը տենց մարդկանց համար է, ով ճնշման հետ պրոբլեմ ունի կամ էքստրիմ չի սիրում, բնականաբար Audi, փոս Audi ավտոն ամենաճիշտ ռեժիմն է, որովհետև եթե դուք քշում եք հանգիստ, ինքը շատ լավ հասկանում է, որ ձեզ դինամիկա պետք չի, ինքը անցնում է հանգիստ ռեժիմի, բայց հենց մի քիչ ավել եք սխվում գազի ոտնակը, ինքը միանգամից ոնց որ գցում է դինամիկա, այսինքն այս ավտոն իդեալական բալանսավորում է ու ինքը շատ լավ է հասկանում ձեր քշելուց, թե ինչա պետք անել, դուք ուզում եք դինամիկա, թե ուզում եք կոմֆորտ։ Դայնամիկը ուղղակի sense միշտ գժականը միացրած է, այնտեղ մեր մոտ պտույտներն էլ բարձրացան ու ասենք ցանկացած բայ sense կպնում եք, մեքենան sense Նենց է թռնում, որ էլ դսուս Լավ, ստե շատ չարություններ չանենք Մարդկանց սիրտ, տեսեք ինչ բարձրապամ, 4000 աբարոց կպնում եք ու սենց թռնում է Դայնամիկով դառնում է BMW, կոմֆորտով դառնում է Mercedes Ստեղ սառացել է, բայց նենց է եթում Բայց դե սաղ սառուց է, սաղ սառուց է Տորմուզ եմ տալի նայք Ավտոն գնաց սնոս, տեսակ ոնց հալում սնոսը Ստե շատ սառած է Ստե հանգիստ ենք գնում, ես ամեն ինչը դնում ենք Ուրեմն ավտո Են փոխանցման տուփը, որը ստե դրած է Հա, ZF 8 HP-ն ու այս 3 լիտրանոց կոմպրեսորային շարժիչը իրար հետ իդեալական են աշխատում այս ավտոյի մեջ Իդեալական, մերկասառուց, դասական Նայք մեքենան փախնում աչու ձախատանում, բայց ստաբիլիզացնող համակարգ Audi-ի մոտ ֆանտաստիկ է աշխատում, ֆանտաստիկ Ինչ սահուն անցնում ես փոսերի մեջով Օխ Այո Արգելակման համակարգն էլ է շատ լավը, սենց լրիվ դուք զգում եք, հա, ինչքան սխմում եք, լրիվ ես ձեր սխմածի մեքենան կանգնում է ու շատ կանխատեսելի, ոնց ձեզ պետքա, երբ ձեզ պետքա կարաք մեքենայի արագությունը գցեք։ Զգացողությունը շատ լավն է, թե գազի, թե տորմուզի, թե ղեկի, ղեկն էլ էլեկտրական է, այս սերնդերինը, որը էլի անկրկնելի կոմֆորտ է ձեզ տալի քշելու ժամանակ։ Այս մեքենայի մեջ ինձ երկու բան չի հերիքում։ Մեկը այնա, որ ես նստարանները կուզեի լինեին կտոր եւ կաշի, հա, այստեղ ամբողջությամբ կաշին, այս ամառները շատ տխուր է, մանավանդ որ ծակ չի ու հովացումով չի, բայց տեսքից ու որակից բոմբ են։ Երկրորդը ինչը ինձ չի հերիքում, դա սպորտային ղեկն է, ստե սովորական Audi-ի ղեկն է, որը էլի շատ լավն է, բայց քանի որ ես քշում եմ RS ղեկով իմ մեքենայի մեջ, ես տարբերությունը զգում եմ, ինձ չի հերիքում իր այս ֆորմաները, հաստությունը ու այն որ սենց ծակ լինում է, այդ էլ սենց բռնելը շատ հաճելի է, տակի կտրածը դեզուտ էսթետիկայի համար, չնայած չեխի էսթետիկայի համար, ես պտտում ես, սիրուն ես թեք մասը գալիս է ձեռդ նստում է, մի խոսքով, որպես իդեալական սեդան
մեքենան ինձ երկու բան չի հերիքում։ Իրա սպորտային ղեկը, մեկ էլ կամբինիրованնի նստատեղերը։ Ու ասեմ ձեզ 20 դյույմ անվա հեծերով այս քարուքանդ ճանապարհներին, սենց ալիքներ, բան, շատ ինքը փափուկ է, շատ կոմֆորտ է։ Ու շատ ասածը հարաբերական է, ես ուզում ասեմ համեմատած, որ ինքը 20 դյույմ անվա հեծերով է, օրինակ սենց քարուքանդ տեղերի վրա ինքը շատ կոմֆորտ է։ Օրինակ սրանից ավել փափկություն ինձ մեքենայից պետք չի, որտեվ եթե սրանից ավել մեքենան փափուկ է, այդ բերում արդեն ճոճին, այդ բերում նրան, որ մեքենան այդքան ստաբիլ չի։ Նենց չի, որ ես Շումախերն եմ, բայց ես սիրում եմ մեքենայի սպորտային պահվածքը, որովհետև սպորտային պահվածքը ոչ թե դա արագության ու ինչ-որ մեկին կրելու մեջ է, այլ նրա մասին է, որ դուք ձեզ ապահով եք զգում անկանխատեսելի իրավիճակներում, այսինքն պետքա կտրուկ արգելակել, մեքենան պետքա ինչ-որ մի բանից փախցնել, կամ պետքա հակառակը արագանալ ու ինչ-որ միտեղ հասցնել, սենց դուրս գալ, հա, այդ սպորտային պահվածքը ինձ վստահություն է տալիս, ոչ թե որ ես ինչ-որ պետքա գոնկա անեմ կամ չգիտեմ ինչ անեմ, մեծ հաշվով ես հանգիստ քշող եմ, բայց սիրում եմ, որ մեքենան լինում է ճարպիկ ու շատ արագ լսում է քո հրահանգները։ Իսկ հիմա ստուգում ենք մեքենայի 0-ից 100-ը, բնականաբար օգտագործում եմ դրագին, որպեսզի իդեալական ճշգրտություն ստանամ, ստեղ ես մինչեր չեմ անելու, այսինքն լիպիստոկներով չեմ փոխելու, սովորական իրա սպորտ ռեժիմով, հա, ստեղ ուղղակի կդնեմ Dynamic, ես ինձ հիմա պետք է Dynamic ու կանջատեմ իրա սա։ Իհարկե շատ դժվար է այս պայմաններում տենց բան անել, բայց փորձենք։ Ինգ ու 27 5 ու 1 5 ու 1 ու 6 տեսակ ու ես են դեպքում, որ հաշվի առնելով դուրսը -2-ա, մեզ մոտ ակերը ձմեռային են ու մեքենան 5 ու 1 է գնում Հայաստանի պայմաններում։ Այս շարժիչից լավ մենակ 4 լիտրանոց բիտուրբոն է, որը դրվում է RS-ների վրա, S-երի վրա, հա, բայց սովորական մեքենաների վրա, նույնիսկ սենց ասեմ ձեզ, այս շարժիչը դրվում է նաև S4-ի, S5-ի վրա, մինչև 2015-16 թիվը, S5, S4, SQ5-ի վրա։ Իսկ հիմա ինքը սովորական ավեցի վրա է, ոչ օթերն եմ նայել, ոչ ինչ-որ մեքենա նախապատրաստել եմ ինչ-որ drag race-ի, հա, ուղղակի սովորական դրեցի Dynamic, անջատեցի ստաբիլիզացիան ու 0-ից 100-ը 5 ու 1։ Ատմոսֆերային շարժիչները նեղվում են հայկական իրականության մեջ, հա, որտեղ մենք ծովի մակարդակից բարձր ենք ու օդը չի հերիքում իրանց։ Ես ատմոսֆերային շարժիչներ ունեցել եմ 4.2, 4.6, հա, V8-ներ, իրանք երբեք գործարանային թիվ ցույց չեն տվել։ Ու ֆանտաստիկը մեկ էլ էս ավտոյի գիտեք որն է, տեսեք 81 գնում ենք, նայեք աբարոտներն ինչքան է 1200, նայեք մի թեթև կպնում եմ, նայեք միանգամից գնաց է մի թեթև կպա, շատ չեմ կպել, եթե շատ կպնեմ kick-down անեմ, ասենք սենց օրինակ գնում ենք, 1000 քանից, նայեք մի քիչ կպնում եմ, նայեք միանգամից զարթնեց, միանգամից, հիմա սենց թողեմ էլի հանգստանա ու մի քիչ ավելի կտրուկ իրան ոնց որ սխմեմ, նայեք զգում եք վարկյանական, այսինքն վարկյանական ինքը իր դինամիկան տալիս է։ Ոնց ձեր ոտքով գազը սխմեք, ինքը տենց էլ գնալու է։ Քիչ սխմեք, վարկյանական այդ քիչ արագությունն է գնում։ Մի քիչ շատ սխմեք, շատ է գնում։ Այս մեքենան այս շարժիչով բոմբա։ Իսկ ինչ վերաբերվում է իր ստաբիլությանը, շատ ստաբիլ է, շատ կանխատեսելի, շատ կառավարելի։ Իր քվատրոն ձեզ լավ վստահություն է տալիս, լիքը ձեր խամ պահվածքներ ներում է, իհարկե պետք չի չարաշահել քվատրոն ու ասեք էտա անվերջ ապահով մեքենա է ու ինչ ասես անեք, չէ, ցանկացած մեքենա, ուզում է Ferrari լինի, ուզում է Lamborghini լինի, հա, ինչ որ կետ կա, այդ կետից հետո ինքը դառնալու է անկառավարելի, այսինքն ինչ որ անուղեղ բաներ պետք չի անել, ուզում է Formula 1-ի մեքենա լինի, բայց այն ինչքան ձեզ կների Audi-ին, որպես խամ քշող, ես ուրիշ տես մեքենա չգիտեմ։
անկեղծ։ Կոմֆորտ եք ուզում, գնում եք կոմֆորտ, դինամիկ եք ուզում, գնում եք դինամիկ։ Ու ասեմ ձեզ, իրա պատվեսքեն սովորականա, ոչ փուչիկներ կա տակը, ոչ էլ ինչ որ իրա ձգությունը փոփոխվող ամորտիզատորներ։ Սովորական ամորտիզատորա, սովորական պրուժին։ Ի վերջո, ինչ է իրանից ներկայացնում այս Audi A6-ը։ Նախ ասեմ, որ իր գնային սեգմենտը նույնն է, ինչ BMW-ի ու Mercedes-ինը, կախված տեխնիկական վիճակից, իրանց շուկայական գները տատանվում են 14-ից 23 հազար դոլարի մեջ։ Անցանք առաջ։ Եթե Audi-ն վերցնենք BMW-ի ու Mercedes-ի համեմատության մեջ, Audi-ն ավելի մոտ է BMW 530-ին, քան Mercedes E400-ին։ Բայց ստեղ հարցը այն չի, որ ինքը պետքա ինչ-որ մեկին մոտ լինի, կամ ձգտի նմանվել։ Հենց դա է Audi-ի առավելությունը, որ ինքը ի տարբերություն BMW-ի ու Mercedes-ի գտնվում է իդեալական բալանսի մեջ, չկորցնելով ոչ մի հատկություն։ Իսկ այդ բալանսին հասնելը հեշտ բան չի։ Ամեն դեպքում BMW-ն էլ, Audi-ն էլ, Mercedes-ն էլ իրանք շատ լավ բալանսավորված մեքենաներ են, ու մի գլուխ բարձր են մյուս բրենդերի մեքենաների նկատմամբ։ Ստեղ զուտ այս եռյակի համեմատականի մասին եմ խոսալու։ Եթե վերցնենք 3 ամենակարևոր հատկությունները՝ սպորտ, կոմֆորտ եւ ապահովությունը, ապա Mercedes-ի մոտ բարձր են կոմֆորտը եւ ապահովությունը, բայց դրանով Mercedes-ը զգալի զիջում է իր սպորտային պահվածքով։ Կոմֆորտին եւ ապահովությանը այն հասել է իր սահուն գազ տորմուզով եւ կառավարելիության ոչ կտրուկ զգացողություններով։ Իսկ դրանք արդեն թույլատնում են սպորտային զգացողությունները։ BMW-ն սպորտային բարձր պահվածքին հասել է նրանով, որ մի քիչ կոշտացրել է ընթացքային մասը, գազ տորմուզը եւ կառավարումը ավելի կտրուկ է սարքել, ազատ է մտցրել նաեւ իր ավելի ակտիվ հետևյակերի կառավարելիությամբ, սարքելով մեքենան ավելի դրիֆտային, բայց դա էլ հենց բերում է անապահովությանը, անձրևին եւ սառած ճանապարհներին, ու դրանով թուլանում է իր կոմֆորտը եւ ապահովությունը։ Իսկ Audi-ն իր կոմֆորտը, սպորտը եւ ապահովությունը այնքան է բալանսավորել, որ չի կորցրել սպորտը կոմֆորտի հաշվին, կոմֆորտն էլ սպորտի հաշվին։ Ու նույնիսկ ավելացրել ապահովությունը իր լեգենդար Quattro-ով։ Ու Audi-ն մեկա, թե իր ակերի տակ ինչա՝ հող, ասֆալտ, ջուր, թե սառած ձյուն, եւ արդյունքում Audi-ն ավելի շատ բան է տալիս, քան մնացածը։ Ու կարևոր է ֆիքսել, որ այս սրանով ոչ մի մեքենային վատը չեմ ուզում սարքեմ, այլ ասում եմ իրենց տարբերությունները, որովհետեւ վարորդներ կան, որոնք ֆիքսված են ավելի կտրուկ ու սպորտային պահվածքի վրա, ու իրանց կոմֆորտ ու ապահովությունը չի հետաքրքրում, ու ընտրում են BMW-ն։ Բայց դա դոգմա չի բոլոր վարորդների համար։ Վարորդներ կան, որ իրենց համար կարևոր է կոմֆորտը եւ ստատուսը։ Իրանք էլ ընտրում են Mercedes-ը, իսկ Audi-ն ընտրում են այն վարորդները, որոնց համար կարևոր է բալանսը, ու իրանք չեն ուզում ոչ մեկին ոչ մի բան ապացուցել, որտեվ լավ գիտակցում են, որ ոչ մի պակաս տեղ չունեն, եւ կոմպրոմիսների էլ չեն ուզում գնան։ Ոչ դինամիկայի մեջ, ոչ կոմֆորտի մեջ, եւ ունեն առավելագույն ապահովությունը ցանկացած եղանակային պայմաններում։ Նաեւ որպես Audi-ի առավելություն կասեն, որ ցանկացած պահին, ցանկացած մակերեսի վրա, որ կողմ ղեկը ուղեք ու գազ տակ, մեքենան առանց Mercedes-ի նման մտածելու ու առանց BMW-ի նման հետևը աչ ու ձախ տանելու, կոնկրետ գնալու է այն կողմ, որ դուք եք ուզում, եւ դա անելու է մաքսիմալ արագ, ապահով ու ճշգրիտ։ Ինքը ոնց որ խիրուրգի գործիք լինի։ Արագ, կոնկրետ ու հստակ, առանց վտանգի տակ դնելու ապահովությունը։ Հիմա անցնեմ մեքենայի բացասական կողմերին։ Անկեղծ որ ասեմ, ես իրա վրա առանձնապես բացասական կողմեր չեմ տեսնում, բայց բաներ կա, որ դուրս չի գալիս։ Առաջինը իր տնկված պլանշետը, որը զուտ էսթետիկայի առումով դուրս չի գալիս, BMW եւ Mercedes-ի մոտ դրանք ինտեգրված են չիթոկի մեջ, ու ես տես մոտեցումը ավելի շատ եմ սիրում։ Երկրորդը արդեն կապված է իր կոմպլեկտացիայի հետ։ Դա իր ոչ հովացվող կաշվի նստատեղերն են, որոնք ամառները ոնց որ բոլոր կաշիները քրտնացնում են։ Դրական կողմերը մեքենան ստաբիլ է, ապահով է, շատ դինամիկ է ցանկացած եղանակային պայմաններում։ Նաև կոմֆորտ է ու որակով։ Ունի մեծ բեռնախցիկ, իրան քշելն էլ շատ հաճելի է։ Ում համար է ավելի նպատակահարմար այս մեքենան։ Կհամապատասխանի այն մարդկանց, ովքեր ֆիքսված են իդեալական բալանսի վրա ու կոմպրոմիսներ չեն սիրում։ Ընտանեկան ֆորմատին էլ շատ հարմար է։ Լավ համապատասխանում է երկար ճամփորդությունների համար, բայց օֆրոդ պետք չի մտնել։ Տակը ցածր է։ Կարելի է իրան գնել որպես առաջի մեքենա։ Ոչ։ Մեքենայի արտաքին պանելները բոլորը ալյումինից են, բացի տանիքից ու հետևի ստոյկաներից։ Ու նույնիսկ թեթև վթարի դեպքում իրան վերականգնելը շատ թանկ է։ Բացի դրանից իրան նորմալ սպասարկելու համար փորձառու վարորդի գիտելիքներ է պետք։ Սխալ սպասարկելուց կունենաք մեծ ծախսեր։ Մեքենան գնելիս ինչի վրա է պետք ուշադրություն դարձնել։ Առաջինը պետք է հաշվի առնել, որ տվյալ շարժիչի շղթաները իր կոմպլեկտով պետք է փոխել 10-13 տարին մեկ։
մոտավոր 130-ից 160 հազար կիլոմետրը մեկ։ Եվ անպայման գնելուց նայեք իր վազքին եւ ճշտեք, արդյոք փոխվել են իր շղթաները, թե ոչ, որովհետեւ դա իր ամենամեծ սպասարկումն է, որի արժեքը կազմում է մոտավոր 4.500 ԱՄՆ դոլար։ Եթե արդեն ժամանակն է փոխելու, ապա մեքենան գնելուց իր գնի մեջ հաշվի առեք այդ ծախսը։ Նաեւ ստուգեք շարժիչի մնացած բոլոր հանգույցները, ճշտեք արդյոք ժամանակին փոխվել է իր ջրի պոմպը, մեմբրանը, ու լավ կլինի, որ մեքենան գնելուց առաջ իր շարժիչի ներսը ստուգեք էնդասկոպով։ Չնայած որ գիլզաները չուգ ունեն ու կա երկրորդ շարքի ֆարսունկաներ, միևնույն է անորակ յուղով ու բենզինով կարան տանջած լինեն շարժիչը։ Մեքենան գնելուց լավ կլինի, որ իր ընթացքային մասը վերցնեք ամենասովորական ամորտիզատորներով ու զսպանակով։ Դա շատ լավ բալանսավորված տարբերակ է կոմֆորտի ու սպորտի, նաև զերծ կմնաք անիմաստ ծախսերից, որովհետև ադապտիվ ամորտիզատորները 5-ից 6 անգամ ավելի թանկ են իր սովորականներից եւ էական բան ձեզ չեն տալու։ Մեկ էլ ցանկալի է մեքենան վերցնեք 8 աստիճան ZF փոխանցման տուփով, որովհետև իր որակը շատ ավելի հուսալի է, քան ռոբոտինը։ Ռոբոտը նույնպես շատ հուսալի է։ Ուղղակի դուք չեք կարող իմանալ, թե մինչև ձեզ ոնց են տանջել փոխանցման տուփը եւ արդյոք փոխել են իր յուղը թե չէ։ Իսկ ZF-ը գրեթե անմահ է եւ նախատեսված է ավելի ծանրաբեռնված աշխատանքի համար։ Որպես օրինակ կարամ ասեմ, որ այդ նույն ZF 8 HP-ն տեղադրում են Lamborghini Urus-ի, BMW X5M-ի, Grand Cherokee SRT-ի, Audi RS6, RS7, RSQ8-ի վրա։ Մի խոսքով 600 դիաուժից ավելի բարձր մեքենաների վրա։ Մնացած առումներով մեքենան խնդիր չունի։ Quattro-ն հավերժ աշխատող է, ամեն ինչ որակով է ու հուսալի, բայց ամեն դեպքում մեքենան գնալուց առաջ դիագնոստիկա արեք ամբողջությամբ։ Զուտ կարա տանջած ու վատ խնամած լինի։ Մեկ էլ վերջի փողերով մի գնեք այս մեքենան, ընթացքում հաստատ իր վրա ծախսեր եք անելու։ Եվ դա վերաբերվում է բոլոր գերմանական 5 տարուց ավելի հին պրեմիում մեքենաներին։ Իսկ հիմա տեսնենք, թե ինչքան միավոր է հավաքել Audi A6-ը իմ աղյուսակում։ Այսպիսով ունենում ենք 30 միավոր, իսկ ինչ վերաբերում է իր խարիզմային, ես այն գնահատում եմ բարձր։ Եվ ընդհանուր ունենում ենք 30+4 միավոր։ Ինչևէ, չմոռանաք գրանցվել իմ ալիքին, հիշեք, որ չկա վատ ավտոմեքենա, այլ կա անհամապատասխան ընտրություն, իսկ ես ձեզ մաղթում եմ անփորձանք երթևեկություն, առայժմ։